Հանգիստ, հանգիստ, թող։ Հանգիստ, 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 տղեկ ջան։ Ինչ անում եք, հանգիստ։ Բարձրացու Հանգիստ, հանգիստ, նստի գնա ինչ։ Հետ անցի Մուրադ, հանգիստ։ Շարժվում է հետ արի։ Էս հարցը լուծում է։ Որդիով դուրս եկեք, բոլոր դուրս Այլա։ Այլա։ Ախպեր, էսի հարցը։ Ոչ մի բանի չես Ոչ մի անգամ։ հրամանով։ Ու այո, իմ հրամանով է, ով որ կարգազանց է, ու բերանացի։ Երկրում ոչ մի բան չի փոխվել։ Ոնց ոստիկանությունը ուժ կիրառել է այն ժամանակ, նույնն էլ հիմա, ընդամենը մենք խաղաղ ակցիա ենք անում։ Ու սենց եղավ, սենց, այսինքն կանանց, լրագրողների, տղամարդկանց ծեծելով, չգիտեմ, բրդելով, ոչ մի բան չէինք անում։ Դուք հո տեսել եք ամեն ինչը խաղաղ ակցիա է եղել։ Այսքան ժամանակ 76-ին էլ թողես էլի։ Երբեք սենց չի եղել։ Այսօր ոստիկանները տրամադրված են շատ կոպիտ ու իրանք իրանց Հաճախի ժողովուրդ, հենց հիմա եթե լսում եք, մեր ու մանուկ ձեր երեխեքով իջեք Շուշ։ Երկրում ոչ մի բան չի փոխվել։ Այդ տելետրի դեմից դուրս եկեք, իջեք Շուշ, մեր ու մանուկ։ Խնդրում եմ ֆիքսեք այս ամեն ինչը։ Խնդրում եմ ֆիքսեք, որ մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում է։ Սենց չի կարելի։ Տարի չեն նայում, ասֆալտին քարշ տալով, խփելով հանում են։ Իմ աչքի դեմ են երեխեն ինչ էր արեց էս, շորերը վրից հանեցին։ Էսի ոստիկան չեն, էսի թուրքին են պաշտպանում։ Հային, մենք էլ ենք մարդ, իրանք էլ են մարդ, բայց մեջները կան ընտիր տղաներ, կան ընտիր, բայց չի կարելի սենց, սենց չի կարելի։ Էսի չէ քաշում են, խփում են, մեզ ասում են ոստիկանի խաթրին չկպնեք, բայց իրանք վիրավոր, էն աղջիկ երեխեն ինչ էր արեց, էս որ քաշեցի քցի կետի, ինչ էր արել, էս է խուժանություն ա, էս է խուժանություն, Էս ա մեզի պաշտպանում։ Գնա պայմանագրեր կնքե, քանի հող կծախես։ Էս ինչ է մարդկանց նյարդագրով Թող իրանք չփրտեն։ Ես у меня тоже есть. Հայաստանի Հանրապետություն ունենք։ Մենք որտեղ ենք։ Պատմեք որտեղ ենք։ Դուք հայ չեք կարող Մենք թուրքի կանոնում ենք Հայաստանի Հանրապետություն։ Երևում է, դա հայերեն խոսում, հայերեն խոսում։ Ինչ են ասում։ Взяли мы Ոչ մի բան Սաղ էլ ենթարկվել են։ Սաղ էլ ենթարկվել են։ Ուրեմն սաղս էլ տարեք։ Ուրեմն սաղս էլ, Տղեկ, մի 5 հոգով այն կայնացներին բերում ցցում եք այս կողմի վրա։ Բայց